իրենց անունը դրել եմ քաղաքական խարդախներ։ Որտեւ խարդախության զոհը միշտ միամիտ մարդն է։ Խարդախ չի կարող խարդախություն անել։ Խարդախության անելու համար ինքը պիտի միամիտ մարդկանց գտնի, խաբի, եւ մարդիկ կան, որոնք անգամներով մի քանի անգամ կարան խարդախության զոհ լինել։ Խարդախը ջոկում է, ով է միամիտ մարդը, եւ այդ միամտության վրա այդ մարդու գլխին ինչ-որ փորձարկներ է բերում։ Հիմա ես ենթադրում եմ, որ մեր հասարակության մոտ այդպիսի միամիտների քանակը, ուղղակի տոկոսը, տոկոսային հարաբերակցությունը բավական մեծ է։ Եվ իշխանության են հայտնվել մարդիկ, որոնք այդ բարոյական նորմերը չունեն, այդ կարմիր գծերը չունեն, եւ ուղղակի զբաղվում են քաղաքական խարդախությամբ։ Եվ նույն միամիտ մարդիկ սենց 1, 2, 3, 4, 5 անընդհատ ընկնում են։ Եվ այդ բառը միշտ, չգիտեմ, օգտագործել եմ թե չէ, բրիտանական մի ասացվածք կա, ասում է, եթե քեզ մեկը խաբել է մեկ անգամ, ամոթ իրեն, եթե երկրորդ անգամ է խաբում, ամոթ քեզ։